Օրեր առաջ բնակարանի գնման վկայագիր ստացավ 1988-ից 1992 թվականներին Ադրբեջանից բռնագաղթած եւ Արարատի մարզում ժամանակավոր կացարաններում բնակվող 35 ընտանիք։ Դրանով մեկնարկեց փախստականների բնակապահովման ծրագրի վերջին փուլը, որը տարածվում է մարզերի բնակիչների վրա։ Նախնական ուսումնասիրությունների արդյունքում միգրացիայի և քաղաքացիության ծառայությունը ծրագրի մասին ծանոթացել է 194 հավակնոտ շահառուի, որից 161-ն է դիմում ներկայացրել։ Տիկին Վալյան շահառուներից մեկն է, 1999-ին ընտանիքի հետ Ադրբեջանից տեղափոխվել Հայաստան, այժմ սակայն միայնակ է ապրում։ Տղասկանչում ինձ Մոսկվա գնամ ապրեմ, չեմ ուզում, ես Հայաստանից ոչ մի տեղ չեմ գնա։ Վկայագիր ստանալուց հետո սկսել է տուն փնտրել, ցանկանում է այս գյուղում մնալ, քանի որ բնակիչների հետ մտերմացել է։ Ծրագիրները շատ լավ են, օյակապ, ամա գումարը քիչ է, այդ գումարով տուն չեն կարողանենք, այդ մեկ, երկրորդ ես հասակով կինեմ, ոնդ գնամ տուն մանգամ, հիվանդ ինվալիդ երկրորդ գրուպը կնիկեմ, այ դրանով էլ օգնեն ինտիր կրնի։ Տուն կա ստեղ 40,000, ատկու դու միա 40, 15,000 կուղարկի ապատում, 25,000 էտ ուժը պատալոկու միա, 18-ը տալիս է։ Այսինքն տները ավելի թանկ են։ Շատ, են ասում եմ եկեղեցի հետևից տուն են ծախում, բան չկա, քերպիջի ոտակ ուդար պլվի, դա 60,000։ Տիկին Վալյան սակայն վստահ է կգտնի ցանկալի տունը։ Բնակարանի գնման վկայագիրը հատկացվում է ըստ շահառուների ընտանիքի անդամների թվի և ըստ տեղանքի։ Ներկայացված դիմումները քննելուց հետո դրական եզրակացության դեպքում շահառուն ստանում է վկայագիր մեկ տարի գործողության ժամկետով և հենց այդ մեկ տարում պետք է կարողանա տուն գտնել և գնել։ Վերջին փուլի արժեքը հաշվարկվել է կադաստրի կոմիտեի կողմից հրապարակված անշարժ գույքի շուկայի 2022 թվականի առաջին կիսամյակի ընթացքում տվյալ համայնքի քաղաքային բնակավայրերում ձևավորված բազմաբնակարան շենքերի բնակարանների շուկայական միջին ծված գներով։ Պարտադիր չէ, որ շահառուն գտնի այնպիսի բնակարան, որի արժեքը տեղավորվում է վկայագրի գնի շրջանակում, նա կարող է ձեռք բերել ավելի մատչելի կամ ավելի թանկ արժեք անշարժ գույք, ավելի մատչելի ձեռք բերելու պարագայում սեփական տնօրինությանն է մնում գումարի մնացած հատվածը, իսկ ավելի բարձր արժեքով անշարժ գույք ձեռք բերելու պարագայում ստիպված է լինում սեփական միջոցներով հոգալ, ընդ որում շահառուն կարող է նաև հիպոթեքային վարկ ձևակերպել։ Ծառայությունից նշում են նաև, երբ նկատում են վկայագրի գործողության ժամկետը մոտ է ավարտին, կապ են հաստատում շահառուի հետ, հասկանալու համար, որն է ուշացման պատճառը։ Անհրաժեշտության դեպքում օգնում են բնակարան գտնելու հարցում։ Ծրագրի նախորդ 3 փուլերն անցկացվել են մայրաքաղաքում։ Տրամադրվել է բնակարանի գնման 272 վկայագիր։ Շահառուների 80%-ը իրացրել է ստացած վկայագրերը։ Միգրացիայի և քաղաքացիության ծառայությունից նշում են, նախորդ փուլերի ընթացքում ևս դժգոհություններ եղել են, որ վկայագրի գնահատված արժեքը չի բավարարել նախընտրած բնակարանը ձեռք բերելուն։ Երբ որ նոր էինք ծրագիրը մեկնարկել, մեր շահառուները շատ խստապահանջ էին և երբեմն օրինակ պատշգամբից բացվող տեսանի պատճառով շատ լավ բնակարանից կարող էին հրաժարվել։ Մենք ու նկատեցինք նաև հետևյալ օրինաչափությունը, շատ հաճախ շահառուն հիշում է Ադրբեջանի տարածքում իր թողած ունեցվածքը և փորձում համանման կամ համարժեք գույք ձեռք բերել Երևանում։ Շահառուների մի մասը լուծում էր գտել Երևանին մոտ մարզերում բնակարան գտնելով, սակայն այս փուլում տվյալ մարզում բնակվող անձը այլ մարզում բնակարան գնելու հնարավորություն չունի։ Լիանա Խաչատուրյան, Մհեր Կիրակոսյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր,